Երևանը տեղի ունեցան ավականու ընտրություններ։ Տոնական դրամադրությունը դեռ պահպանվել է քաղաքում, ահա այսպես։ Սա սեպտեմբերի 21-ի հետ կապված իհարկե տոնական դրամադրությունն է, բայց միշտ այդպես լավ ընտրություններ են լինելու։ Այո։ Ինչպիսի քայլեր պետք է անի քաղաքապետը, որպեսզի մայրաքաղաքը ավելի ներկայանալ։ Ինչ որ Երևանի բնակիչներն ունեն։ Ինչ որը կլինի առաջինը ձեր կարծիքով։ Դե առաջնա, բոլորն էլ առաջնահերթան։ Եթե գումարային խնդիր, եթե բյուջեի գումարները, քաղաքապետարանի բյուջեի գումարները հերիքում է, բոլորն էլ առաջնահերթ։ Ես հարցնում եմ երևանցիներին, քանի որ արդեն ընտրվել է ավականու կազմը, ինչ գիտեն օրինակ Երևանի մասին, Երևանի ավականու մասին, քանի ուժ է հիմա անցել ավականի, երբ կլինի առաջին նիստը, երբ կունենանք իրոք քաղաքապետ։ Ընդհանրապես տեղյակ չեմ։ Բայց ընտրությունների գնացել եք։ Հա, ընտրել եմ Հայկ Մարության։ Ընտրել եք եւ արդեն մնացածը թողել եք օրենքին, թողել եք։ Չեմ, գիտեմ, որ ինքն է անցել, բայց արդեն անձնակազմ, իր թիմի աշխատողներ դրանից տեղյակ չեմ։ Ձեզ հայտնի է արդյոք ինչ ուրիշ թիմեր են անցել, թե։ Ինքը ավելի լավ է տեղյակ անցել։ 3 ուժ են անցել, ինք Հայլը, Լուիս Դաշինքը եւ Բալկովա Հայաստանը, իսկ քաղաքապետ արդեն որպես քաղաքապետ Հայկ Մարության հետ մասն իր աշխատանքի կարծեմ հոկտեմբերի 10-ից անցածից տեղեկ չէ։ Դուք դե կացած եք, այո, հոկտեմբերի 10-ից։ Ասեմ ձեզ, այլ ուժեր էլ չեն էլ կարող անցնել, որովհետև մենք գիտենք, թե հիմա որքան ամբողջ ժողովրդը երիտասարդություն հատկապես որ Նիկոլ Փաշինյանի եւ այդ քաղաքապետի Հայկի հետ կապված ստեղ Նիկոլը հաղթեց ոչ թե նա, մենք բոլորս էլ լավ գիտենք, թե ինչ է կատարում Հանրապետությունում։ Հիմնականում մեկ ուժն է մեծամասնությունը, իսկ Վարգավածն ու ասենք բանը, Լուիսը, Լուսավորը, այդ Մարությանի, նրանք քիչ ձայներ են հավաքել, 3 հոգի, 5 հոգի։ Դանդորը 3 են, բայց 3 հոգին բանը, Լուսավորնա 5 հոգել Բարգավաճից են անցել։ Այդ հեչ լավ բան չի, լավ կլիներ, որ ասենք այդ ընդդիմանային ավելի շատ լինեին ընդդիմության կողմից, քան թե ասենք այսքան քիչ են, էլի։ Կարծում եք, որ միակարծությունը կխանգարի ճիշտ որոշումների ընդունմանը։ Այո, խանգարի, բաներ կա, որ պետքա որ այդ ծորը ասած միաշնորա էլ ինտեղ արդեն դարել։ Ինձ թվում է արդեն այդ ճիշտ չի լինի դա։ Դե դա իր ընտրությունը, այդպիսիներ չէ, որ որևէ բան չկեղծվեց։ Նախնական արդյունքներն էլ արդեն կան։ Դուք ինչ կարծիքի եք։ Այո, ես բան չեմ ասում։ Նույնը լասն է, մաքուր անցավ ամեն ինչը, շատ սիրալի, շատ հաջող անցավ, որը որ շատ ողջունել է։ Ինչ քայլ եք ակնկալում, որ քաղաքապետը առաջինը կատարի եւ հետեւում եք արդյունք։ Դիպիլները մաքրի։ Կեղտոտություն է։ Միշտ հետեւել եք ավականու գործունեությանը, թե՞ չեք հետեւել նախկինում։ Ինչեւ տարոն դուրս գալը նորմալ էր ամեն, բայց տարոնից հետո թե ինչ է պատահել, չգիտեմ։ Ամենակարևորը մաքրությունն է։ Շենքեր մտնել չի լինում, հնարավոր չի։ Այդ տահաճոտի պահանջության խնդիրը։ Մի քանի ամիս է խաթարվել է այդ համակարգը։ Իսկ ընդհանրապես հետևում եք ավականին Երևանի, ինչպես է աշխատում։ Ոչ, առայժմ չեմ։ Չի՞ չեք հետևել։ Չէ։ Սա ինձ հետո հետևելու եք։ Կարծեմ կհետևեմ, եթե նորություններ լինի։ Երևանցիների մասին ենք խոսելու եւ Երևանի ավականու գործունեությունը շուտով կսկսվի, նոր ավականու։ Գիտեք ինչ ուժեր են հայտնվելու քաղաքապետարանի կառավարման ղեկին։ Գիտեմ, 3 ուժ։ Որից մեկին ձայն տվել ենք։ Բայց էլի ուժեր կային, ու ես կողմ եի։ Լուիսնա մեկի բարգավաճն է, լուիսը։ Ոչ ամբողջ կազմը նշեց այս մարդը։ Դուք միշտ հետևել եք ավականու գործունեության։ Ձեզ հետաքրքրում է ինչ է կատարվում քաղաքապետարանի պատերից ներս։ Կարծեմ ցանկացած Երևանից պետք է հետաքրքրի, որովհետև պատերից ներս որոշվածը ազդում է մեր բոլորի վրա։ Միշտ հիմա ձեզ հետաքրքրի, եթե նոր պետք է սկսի հետաքրքրել։ Միշտ հիմա ինձ հետաքրքրել է, բայց այդ հետաքրքրությունը կոտրվել է այնքանով, որ իմացել եմ, որ այնտեղ ինչ որոշեն, ինչ ուզեն, իրենց բիզնեսների համար պետք է անեն ժամանակին։
Հիմա էլ գիտեք մեծամասնությունը մեկ ուժի ձեռքին է, ջախջախից, այսպես ճնշող մեծամասնությունը մեկ ուժի ձեռքում է, ինչպիսին կլինի ավականին այդ պայմաններում, նոր մի մարդ մտահոգություններ։ Ես Հայկոյին շատ կողմ եմ Մարությանին, բայց կարծում եմ նաև մեզ պետք են Թարխանյանի նման մասնագետներ, ճարտարապետներ, բայց առաջինը սրտացավ ազգացել մարդիկ, որ հին պատմական, եթե նույնիսկ ոչ պատմական, ապա կոլորիտային շենքը քանդելուց ինչ-որ մի արվեստագետ չասեցի Սառա էր, չգիտեմ նա եսի մինչ էր, Գոմ էր, պետք է սրտացավ լինեն, ոչ թե մնաք փորը բյանց, այդքան բան։ Ամենաառաջինը, ինչ որոշում լավ կլինի, որ քննարկի։ Շատ հարցեր կան, սկսած հենց քաղաքաշինությունից։ Օկտեմբերի 10-ին է լինելու առաջին իստը։ Սկսած հենց քաղաքաշինությունից, վերջացրած տրանսպորտով և ամեն ինչով, մի խնդիր չի։ Այս 10, 20, 30 տարիների ընթացքում բազմաթիվ խնդիրներ ծագել։ Ոչ թե համծակել, համծակածը ավելի խորացել է, այնպես որ գիտեմ դժվար լինելու, բայց հուսով ենք։ Բայց ես չեմ խնդրում։ Այս գրքերը դուք եք վաճառում։ Երևանցիները կարդալ սիրում են։ Չէ։ Մտածում եք որ չէ։ Մենակ իմ սերունդը։ Ավակ սերունդը։ Դե մենակ ավակ չէ, միջին մեկ էլ ավակ, երկրորդ, առաջին երկրորդ սերունդը։ Ինչպես կարելի է այդ սերը վերականգնել ընթերցանության նկատմամբ։ Նարինա, մարդու մեջ պետք է լինի դա։ Իր գիտակցությունը պետք է լինի։ Ամբողջ սերնդի մեջ կար, հետո ամբողջ սերնդի մեջ անհետացավ։ Դա պրեմստուն է կար բար։ Հիմա պրեմստունը չկա, որովհետև հիմա գադջետներով են հետաքրում։ Գադջետն է հիմնականում հետաքրում։ Գիրքը չի վաճառվում, չի գնդվում։ Վաճառվում, ավագի դրսի հայերի համար եմ ես նախատեսել։ Մերին դրսի հայերը չեն վերցնում։ Դրսի հայերը որոնք չունեն այդ դրանից կարիք ունեն, ուզում են ցանոթանալ պատմության հետ, որը հայերեն իրանց մոտ չի տպում, մեր մոտ ատոպում, դրա համար է նախատեսված է իրանց համար։ Ես տեղացիների համար։ Իսկ ավականու գործունեությանը դուք հետևում էիք Երևանի, ինչպես է աշխատում Երևանի ավականին։ Միջև հիմա, ավականի չի եղել։ Խարդախների, գրփողների, թալանչիների բան ավակացու է եղել։ Իսկ այսու հետև ինչպիսին է լինելու։ Չեմ կարող ասեմ, ես մարգարե չեմ։ Բայց կհետևեք երևի, հա։ Կհետևել կհետևեմ, բայց չեմ կարա, դա անշնորհակալ գործ է, ես մարգարեություն չեմ սիրում։ Որտեղ հիմնականում մարդիկ լիահույս են, որ դա լինելու է Երևանի մասին։ Սա բոլորի մոտ էլ կա, մարդ ծնվում է հույսով, միջև կյանքի վերջ հույսով ապրում, բայց այդ հույսը այնպես է լինում, որ գոնե ինքը տեսնի, շոշափի, վիզուալ տենա, ոչ թե վիրտուալ ձևով։ Դա առաջին որոշումը որը ընդունի քաղաքապետարանը, որ ավականին որպես զիդա ձեզ դուր գա, դուք համարեք դա ճիշտ որոշում, առաջին քայլը։ Արդար, լեգիտիմ կառավարում, այդ է ամենակարևորը, մեթոդներն է կարևորը, մաքուր, կարևոր չի ինչ կընդունվի առաջին, կարևոր արվի դա մաքուր, բոլորը տեսնեն, զգան ու ժողովրդը մասնակցի այդ բանին, ժողովրդին չանտեսեն, չարամարը։ Ինչ խնդիր ունի Երևանը, հետաքրքիր է ձեր կարծիքը։ Մի քիչ հիմա գտեսնանք, որ մաքրությունը միմյան աղբերը փողոցները շատ է, էլի, բայց լավ քաղաք է, սիրուն քաղաք է, ավոր է, մանկալի քաղաք է։ Ես ճիշտ ասած չգիտեմ ինչ են որոշելու, ինչ են անելու, բայց ես կուզենայի, որ խումբը լիներ մտավորական մարդկանցով, ազգասեր մարդկանցով, ավականու կազմը, ավականու կազմը, գաղափարական մարդկանցով, և այնտեղ նորիշ ներ անձնային հարաբերություններ չսկսեին իրար հետ, ազգային միայն հարցեր կարողանային լուծել Երևան քաղաքի և առհասարակայության համար։ Դե խումբը արդեն ձևավորված է, այսպես ասած, ավականին արդեն կա, կազմը հայտնի է այս մոտավորապես։ Ես ինչ եմ ուզում ասեմ, այդպես ես չեմ ուզենակա, որ ամեն մեկն ասի, ես աղբահան եմ, ես էլեկտրիկ եմ, մյուսը, ես լիֆտովչիկ եմ, այդպիսի բաներ չեմ ուզում, ընդհանուր համամիասնական մի գաղափար, որը ավելի վեր է կանգնած այդ աղբանությունից, լիֆտովչիկությունից, ջրամատակարարումից, ավելի ուրիշ մի բան, որը կլուծի նաև այդ հարցերը, միանգամից այդպիսի հարցեր չդնեն, դրանք զուտ կենցաղային հարցեր են, ավելին, որ կլուծի նաև այդ հարցերը։ Քաղաքապետը, հենց քաղաքապետարանը չպետք է զբաղվի այդպիսի կենցաղային հարցերով։ Քաղաքապետարանը կուզեմ զբաղվի նաև կրթության, վարչության,
հարցերով, անպայման կրթության վարչության հարցերով եւ այնտեղ կրթության վարչությունը կրթական համակարգի հարցերը կարողանա ճիշտ լուծել, ճիշտ կողմնորոշել եւ օգտակար առաջարկներով հանդես գալ։ Ինչ հետաքրքրում է կրթության բնագավառը, քաղաքապետարանի կրթության վարչության այդ բանը։ Շատ շնորհակալ եմ։ Շատ հետաքրքիր է։